Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հիշատակ 2022 թվականի օգոստոսի 14-ին Երևանի պահածոների գործարան ՓԲ-ի տարածքում տեղի ունեցած սրտեհի և պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների իմ որոշմամբ 2022 թվականի օգոստոսի 17-ից 18-ը սուք է հայտարարված Հայաստանի Հանրապետությունում, խնդրում եմ հոտնկայս մեկ րոպե լռությամբ հարգել զոհերի հիշատակ։ Պարոն Փամբուխչյան, խնդրում եմ ներկայացրեք այս պահի դրությամբ Սուրմալու առևտրի կենտրոնում որոնողա փրկարարական աշխատանքների ընթացքը։ Շնորհակալություն մեծարկ։ Եվ ինչ աշխատանք է կատարվել նաև ներգրաված փրկարարների աշխատանքի վերաբերյալ համեցեք։ Շատ շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ամփոփ ներկայացնեմ օգոստոսի 14-ից մինչ օրս իրականացված և իրականացվող աշխատանքները Սուրմալու առևտրի կենտրոնի հատվածում։ Նշեմ, որ ընդհանուր առմամբ փրկարար ծառայության աշխատակիցների կողմից փլատակների տակից հանվել է 26 քաղաքացի, որից 16-ը զոհված, 10-ը փրկված, 10 փրկվածները օգնություն է ցուցաբերվել կամ տարհանվել են առաջիկա 2 ժամերի ընթացքում հրդեհի բռնկումից հետո, ներգրաված է եղել ընդհանուր առմամբ այս օրերի ընթացքում 935 փրկարար ծառայող, որից 350-ը հենց նույն օրը, կիրառվել է 60 տեխնիկա, որից 32 ավտոբակ, 6 ավտոսանդուղտ, 9 փրկարարական և 13 օժանդակ մեքենաներ, ինչպես նաև 2 ATS։ Ներկա պահին ճանաչված է 16 դիերից նույնականացված է 15 անձի ինքնությունը, 1 հոգի համարվում է դեռ չնույնականացված և ներկա պահին մենք հայտարում ենք, որ ունենք 2 անհետ կորած, բայց ունենք ենթադրություն, որ 1 չճանաչված դին այդ անհետ կորածների շարքում է։ Այս պահի դրությամբ տարվում են աշխատանքներ հայտնաբերելու մյուս անհետ կորածին, որի նաև անուն ազգանունը մենք ունենք, թե կոնկրետում ենք փնտրում, որ հատվածում, մենք ներկա պահին մաքրել ենք տարածքի 90 և ավել, կարելի ասել, տոկոս այդ հատվածը, և մոտեցել ենք բուն էպիկենտրոնային, ենթադրվող էպիկենտրոնային գոտում և իրականացնում ենք այդտեղ որոնողափրկարական աշխատանքներ։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ մի փոքր ունենք ներկա պահին բարդություններ կապված փլուզումից հետո առաջացած կոնստրուկցիաների կախված և այլ սյուների հետ, որոնք որ ապամոնտաժում ենք և հնարավորինս փորձում ենք անվտանգ միջավայր ստեղծել փրկարարների համար։ Վերջին դին հանվել է ըստ վիճակագրության 42 ժամ անց հրդեհից, 5 ժամ հետո հրդեհի բռնկումի պահից հրդեհ համարվել է կառավարելի, 49 ժամ անց տվել ենք մեկուսացում, 53 ժամ հետո տվել ենք ամբողջական մարում։ Ներկա պահին կատարվում է միմիայն հովացման աշխատանքներ, ենթածուխ է, մինչ այժմ գոլորշին դուրս է գալիս և մենք կատարում ենք հովացման աշխատանքներ, դեպքի վայրից տարհանվել է 25 տրանսպորտային միջոց, մեզ օգնության ձեռք են մեկնել Կարմիր Խաչի 201 փրկարարներ և հոգեբաններ, 132 ՎՈՄԱ կազմակերպության կամավորները և 250 այլ կամավորներ, ընդհանուր թվով 382 կամավորներ են մասնակցել չհաշված Կարմիր Խաչի օգնությունը։ Մեզ նաև աջակցություն է ցուցաբերել Երևանի քաղաքապետարանը և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, և ընդհանուր առմամբ տրամադրվել է 23 ջրատար, 49 բեռնատար, ինքնաթափ, 18 տրակտոր, 8 վերամբարձ կռունկ, 4 ավտոչանչ, 1 բեռնատար կցորդիչով, 2 աղպատար, 7 այլ տեխնիկա և շտապօգնության 7 բրիգադ։ Այս պահի դրությամբ, ինչպես նշեցի, աշխատանքները ինտենսիվ շարունակվում են 2 հատվածով և ենթադրվում է, որ նաև մեր ունեցած տեղեկություններով, որ տվյալ անձը հենց գտնվել է այդ վայրում, մենք փորձում ենք հիմա կատարել դեռ մաքրման աշխատանքներ,
սյուների հեռացում հարկադիր փլուզումներ ենք նաև իրականացնում, որպեսզի կարողանանք մոտենալ հենց բուն այդ նկուղային հարկին, որտեղ որ գտնվել է տվյալ քաղաքացին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Փամբուրջյան։ Պարոն Փամբուրջյան, ես ճիշտ եմ հասկանում, որ այս պահին մեր կանխավարկածն այն է, որ մենք փլատակների տակ կարող ենք ունենալ մեկ մարմին։ Այո, պարոն վարչապետ, բայց նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ տվյալ քաղաքացին գտնվել է էպիկենտրոնային գոտում, այսինքն այնտեղ հարվածային ալիքը և նաև այդ հրդեհը և այս օրերի ընթացքում այդ գոլորշին, բավականին բարդ է լինելու տվյալ քաղաքացու հայտնաբերումը։ Շատ լավ։ Հաջորդ խնդիրը, որը ուզում եմ արձանագրել, ճիշտ եմ հասկանում, որ որոնողափրկարարական աշխատանքների ընթացքում փրկարար ծառայությունը որևէ տեխնիկական խնդիր չի ունեցել, այսինքն այն անհրաժեշտ տվյալ իրավիճակի համար անհրաժեշտ տեխնիկան առկա եղել, այսինքն այդպիսի իրավիճակ չի եղել, որ մենք ինչ-որ խնդիր պետք է լուծենք, բայց չենք կարող լուծել որևէ տեխնիկական միջոցի բացակայության պատճառով, այսինքն լիարժեք հագեցվածություն ունենք մենք այդ առումով։ Այո, պարոն վարչապետ, մենք այս դեպքի հետ կապված որևէ մարդկային, տեխնիկական և այլ նյութական որևէ պակաս չենք ունեցել և ամբողջությամբ բավարարել է մեր ունեցած մարդկային ներուժը և տեխնիկան տվյալ դեպքը սպասարկելու համար։ Շատ լավ։ Տիկին Ավանեսյան, կարող եք վիճակագրություն ներկայացնել նաև, թե դեպքից հետո քանի քաղաքացի է դիմել բուժօգնության և այս պայդրությամբ արդյոք ունենք դեպքից տուժած քաղաքացիներ, որոնք շարունակում են առողջապահական հիմնարկներում մնալ և ինչպիսին է նրանց վիճակ։ Մեծ արգու պան վարչապետ, պայթյունից հետո տարբեր մարմնական վնասվածքներով բժշկական կենտրոններ են տեղափոխվել կամ դիմել 62 քաղաքացի, 58-ը առողջացումով դուրս են գրվել, այս պահին 4 քաղաքացի է գտնվում բժշկական կենտրոններում, նրանց վիճակը գնահատվում է բավարար և առաջիկա օրերին ապաքինումով բոլորը դուրս կգրվեն։ Հիմնականում վնասվածքները եղել են կոտրվածքներ, բեկորային, քերծվածքներ, այրվածքներ և բոլորը ստացել են ամբողջական բժշկական օգնությունը և հիմնական մասը հենց առաջին օրը ստանալով տեղում բուժօգնությունը ամբուլատոր կերպով ուղարկել են տուն։ Ովոր որ անհրաժեշտություն է ունեցել լրացուցիչ միջամտությունների, վիրահատությունների, իրականացվել է, ամբողջը ընթացել է բարեհաջող և բոլորը իհարկե ապահովինով դուրս կգրվեն։ Վիրահատությունները բուժ սպասարկում ամբողջը պետ պատվերով է արվում։ Միանշանակ ամբողջ բուժօգնությունը որևէ բան վճարելու անհրաժեշտություն օգնությունը և հաջորդիվ, եթե անհրաժեշտություն լինի շարունակական բուժօգնության, նրանք կստանան ամբողջությամբ անվճար։ Շնորհակալ եմ։ Պարոն Քյարամյան, մենք գիտեմ, որ քրեական գործ եք քննում քնչական կոմիտեում, արդյոք քննությունով որևէ արդյունք այս պայդրությամբ ունենք և արդյոք դիտարկել ենք վարկածը ահաբեկչական գործողության կամ որևէ դիտավորությամբ և արդյոք ունենք այս հանգամանքը հիմնավորող կամ բացառող հանգամանքներ այս պայդրությամբ։ Շնորհակալություն, մեծ արգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, քրեական գործով տարբեր վարկածներ են քննարկվում, այդ թվում նաև ձեր կողմից նշված վարկածները, սակայն այս պայդրությամբ քրեական գործով չկա որևէ փաստական տվյալ, որը կվկայի ահաբեկչության կամ այլ որևէ դիտավորյալ հանցակազմի առկայության վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ես այսպես եմ հասկանում, նաև դեպքի վայրից առկա տեսագրությունների ուսումնասիրություններով մենք ըստ էության երկե քանի դեռ քրեական գործով արդյունքներ չունենք, այսինքն ավարտված չէ քննությունը, այսպես ասած ամենավերջնական եզրակայություն պետք չի անել, բայց ես հասկանում եմ նաև, որ տեսագրություններից ակնհայտ է դառնում, որ այդտեղ ահաբեկչական որևէ գործողության տրամաբանությունը ըստ էության բացառվում է, ինչու, որովհետև տեսնում ենք, որ ծուխ կա, փախնող մարդիկ կան, որից հետո տեղի ունեցել պայթյուն,
եւ ըստ էության ամեն դեպս նաեւ վիզուալ տեղեկատվությունը որ մենք ունենք գրեթե բացառում է այդ հանգամանքը Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, իհարկե նման դեպքից հետո առաջին հարցը, որ գոնե ինձ մոտ ծագում է, հետևյալն է, թե ինչ չեն կարել կառավարությունը կամ ինչ այնպես չի արել, որպեսզի կարողանանք բացառել կամ կանխել նման զարգացումը, եւ պիտի տեղեկացնեմ ձեզ, որ դեռևս 2020 թվականի օգոստոսին Բեյրութում տեղի ունեցած պայթյունից հետո ես հանձնարարական եմ տվել համապատասխան գերատեսչություններին, որ հավաքել տեղեկատվությունը, բոլոր հնարավոր այն օբյեկտների, ընկերությունների վերաբերյալ, որոնք գործ ունեն պայթյունավտանգ նյութերի հետ, և այն օբյեկտների վերաբերյալ, որոնք որտեղ կարող են լինել մեծ քանակի պայթյունավտանգ նյութեր, և իհարկե դեպքից հետո առաջին գործողություններից մեկը, որը արել եմ, հաշվետվություն եմ փորձել ստանալ տրված հանձնարարականի կատարման վերաբերյալ, ես այս պահի դրությամբ այդ մասով տեղեկատվությունը ամփոփվում է, բայց նաև պիտի հանձնարարեմ պետական վերահսկողական ծառայությունը կոնկրետ իրականացնի ուսումնասիրություն և ինձ զեկուցի ամբողջական, թե իմ տված հանձնարարականը 2020 թվականի օգոստոսի ինչպես է կատարվել։ Այս պայդրությամբ մենք գիտենք, որ Խնդրու առարկա առևտրի կենտրոնում հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչական մարմինը կատարել է ստուգումներ 2021 թվականի գարնանը, ենթադրում եմ այդ հանձնարարության շրջանակներում, արձանագրել է խախտումներ, այս տեղեկատվությունը հայտնի է, բայց ամեն դեպքում ինձ անհրաժեշտ է խորքային ուսումնասիրություն, թե բովանդակային առումով ինչպես է կատարվել հանձնարարականը, և ընդ որում այդ հանձնարարականը, եթե չեմ սխալվում, ժամկետով սահմանափակված չի եղել, այսինքն ես չեմ ասել, խնդիրը եղել է այն, որ Բեյրութում տեղի ունեցածից հետո խնդիր է դրվել միջոցներ ձեռնարկել, որպեսզի Հայաստանում նմանատիպ իրադարձություն տեղի չունենա։ Պարոն Պետրոսյան, ինձ հնարավորինս կարճ ժամանակում, բայց պետք չի նաև շտապել մակերեսային եզրակայությունների գալու համար, ինձ կներկայացնեք, թե ինչպես է կատարվել այդ հանձնարարականը, և օբյեկտիվ եզրակայության պիտի հանգենք։ Համեցեք։ Մեծ արգով վարչապետ, ամենասեղ ժամկետներում կզեկուցվի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք անձամբ իմ կառավարության անդամների, պետական իշխանության մարմինների անունից, մեր ժողովրդի անունից ցավակցություն հայտնել պայթյունի հետևանքով զոհված մեր բոլոր քաղաքացիների ընտանիքների անդամներին։ Այսքանը Սուրմալուի դեպքի առիթով, այսօր այսքանը, իհարկե մենք անդրադարձեր աշխատանքային կարգով ունենում ենք և դեռ կունենանք, այժմ առաջարկում եմ անցնել մեր կառավարության 2022 թվականի օգոստոսի 18-ի հերթական նիստի աշխատանքներին, օրակարգի նախագիծը ձեզ մոտ է, առաջարկություններ, դիտողություններ նախագծի վերաբերյալ կան, ըստ այդմ, քանի որ չկան առաջարկություններ, դրվում է քվեարկության նախագիծը, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը,
դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 18, 2000 Կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21 նվորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքունիքի Լոռու Շիրակի Սյունիքի եւ Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների համար հերթական նախագծով մարզպետարաններին գումար հատկացնելու նախագիծը։ Նախագիծը 757 միլիոն դրամ է, առաջարկ 15 բնակավայրի, 15 սուբվենցիոն ծրագրերի է վերաբերում, ընդ որում 15 ծրագրերից 2-ը արդեն 22 թվականի ծրագրեր են, տեխնիկայի ձեռքբերումը արդեն հասցրել են իրականացնել։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզ 1 ծրագիր 2.450.000 դրամ է, Արատի մարզ 3 ծրագիր 67 միլիոն դրամ է, Արմավիր 1 ծրագիր 47 միլիոն, Եղարքունիք 5 ծրագիր 220 միլիոն դրամ է, Լոռի 1 ծրագիր 112 միլիոն դրամ է, Սյունիք 1 ծրագիր 17 միլիոն դրամ է, Տավուշ 1 ծրագիր 276 և Շիրակ 1 ծրագիր 13 միլիոն դրամ։ Ծրագրերից 12-ը ավարտված են, 3-ը մոտենում են ավարտական փուլին և այս հատկացումով նույնպես կնպաստենք, որ Արագացնեն, ավարտեն և մարզպետարանները վճարեն։ Այսպիսով, եթե ամփոփենք, արդեն մինչ այս պահը մենք 273 ծրագրի համար վճարել ենք, հիմա կդառնա 288 ծրագիր և գումարը կկազմի 8 միլիարդ 65 միլիոն, որ կառավարությունը իր մասնաբաժինը հատկացնում է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, արդեն ավանդույթի համաձայն նաև հարկ եմ համարում ներկայացնել ըստ տողերի այն ծրագրերը, որոնք իրականացվել են։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ներկայացման նպատակներից մեկը նաև տեղի բնակիչներից հնարավոր արձագանքներ ստանալու համար է։ Արագածոտնի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Կարմրաշեն համայնքում կառուցվել է 800 մետր երկարությամբ լուսավորության համակարգ, տեղադրվել է 26 հենասյուն և լետ լուսատուներ։ Արատի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Մասիս քաղաքի նախկին մարզադպրոցի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի քաղաքային կենտրոնական գրադարան հուակների մասնաշենքերը հիմնանորոգվել և ապահովել են ջեռուցման համակարգում։ Նույն մարզի Նարեկ համայնքում բարեկարգվել է համայնքապետարանի հարակից տարածքը, տեղադրվել են բետոնե եզրակարեր 1040 գծամետր տարածքով և կանաչապատվել է 8250 քառակուսի մետր տարածք։ Ռանչպայն համայնքում իրականացվել են գազաֆիկացման աշխատանքներ։ Արմավիրի մարզում Դալարիկ համայնքում ասֆալտապատվել է համայնքի Կոմիտասի փողոցը 3320 քառակուսի մետր մակերեսով 9 մետր երթևեկելի մասի լայնությամբ։ Զարթոնք համայնքում նույն մարզի կառուցվել է նոր երկհարկանի մանկապարտեզ 140-ից 150 երեխայի համար, այս ծրագրերը ավարտված են բոլորը։ Գեղարքունիքի մարզում Սարուխան համայնքում իրականացվել է թիվ 1 մանկապարտեզի կապիտալ նորոգման աշխատանքներ, այսինքն իրականացվում է աշխատանքի 85%-ը արված է և հիմա մենք ֆինանսավորում ենք շարունակությունը ապահովելու համար։ Կարմիր գյուղ համայնքում ասֆալտապատվել է Ազատության փողոցի առաջին նրբանցքը, ԳԱԻ, Ավետիսյան, Դեմիրճյան, Շահոյան փողոցները և կառուցվել են ջրահեռացման առուններ 1829 մետր ընդհանուր երկարությամբ, ծրագիրն ավարտված է։ Նորակերտ համայնքի Խմելու ջրագծի 2000 մետրանոց հատված է նորոգվել։ Ճամբարակ համայնքում իրականացվել է 263
քառակուսի մետր մակերեսով մշակույթի տան վերանորոգման աշխատանքներ, այդ թվում ջրամատակարարման և կոյուղագծերի կառուցման աշխատանքներ, Գավառ քաղաքի մշակույթի տան շենքի դահլիճի հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել, անցկացվել է ջեռուցման համակարգ և վերջնական տեսքի է բերվում շենքի դիմային հատվածը, ինչպես նաև հիմնանորոգվում է Գեղարվեստի դպրոցի շենքն ամբողջությամբ 700 քառակուսի մետր, Լոռու մարզի Շնող համայնքում բնակավայրում 12-րդ, 13-րդ, 14-րդ, 15-րդ փողոցներում պոմպակայանի կառուցում է իրականացվել, 350 խորանարդ մետր ծավալով ջրամբար, 5 կիլոմետր երկարությամբ ջրագծի խողովակների դիտահորերի տեղադրում, ենթադրաբար խոսքը խմելու ջրի մասին է, ծավալներից ենթադրելով, Շիրակի մարզում Աշոտ բազմաբնակավայր համայնքի կարիքները հոգալու համար ձեռք է բերվել ավտոաշտարակ, արդեն իրականացվել է, Սյունիքի մարզի Գորայք համայնքի համար ձեռք է բերվել հերկող անվավոր տրակտոր, ազատական ազոտային գութան, հա, ճիշտ ենք ասում, ձյունամաքրող սարքեր, սերմնացան մեքենա և Տավուշի մարզի Բերդ համայնքում իրականացվել են Բերդ և Արծվաբերդ բնակավայրերի 1460 մետր երկարությամբ թվով 4 փողոցների սալարկման աշխատանքներ, ինչպես նաև 110 քառակուսի մետր մակերեսով մեկական խաչմերուկ և բակի բարեկարգման աշխատանքներ, Գավառի և Բերդի աշխատանքները ընթացքի մեջ են, ամբողջությամբ չեն ավարտվել, մնացած ծրագրերը ավարտված են։ Հարգելի գործընկերներ, այս թեմայի հետ առնչություն ունեցող մի հարցի մասին եմ ուզում խոսել, վերջերս մենք մի աշխատանքային խորհրդակցության ընթացքում ես հանձնարարական եմ տվել հետևյալ տրամաբանությամբ, դուք գիտեք, որ մենք և պետական ծրագրերով և սուբվենցիոն ծրագրերով իրականացնում ենք մի շարք բարեկարգման աշխատանքներ, որտեղ օգտագործվում են մասնավորապես բետոնե սալիկներ և դա նորություն չի, բայց մեր դիտարկումները ցույց են տալիս, որ բետոնե սալիկների օգտագործումը խնդրահարույց է, որովհետև օրինակ ես վերջին ամսվա ընթացքում առիթներ ունեցա մեր կատարած աշխատանքների վայրերում գտնվել, որտեղ բետոնե սալիկներ են օգտագործված, նկատի ունեմ, ասենք զբոսայգիների, ճեմուղիների համար, մայթերի համար և այլն, բայց ակնհայտ է, որ այդ բետոնե սալիկները շատ արագ շարքից դուրս են գալիս, առնվազն վերին շերտի հետ կապված խնդիր ենք ունենում, և ես հանձնարարել եմ, որպեսզի լրջորեն դիտարկենք, հնարավորինս ավելի ու ավելի մեծ ծավալներով քարի օգտագործումը իրականացնելու այդ ծրագրերի համար, իհարկե մենք հասկանում ենք, որ այստեղ գնային որոշակի ավելացումներ կունենանք, բայց նաև քաղաքաշինության կոմիտեին հանձնարարել եմ, որպեսզի մենք հաշվարկ ունենանք ոչ միայն շինարարության գնի, այլև շահագործման ժամկետի, որովհետև այո, կարող եմ մենք այսօր շինարարության համար ենթադրենք կրկնակի կամ երրակի անգամ ավել գումար ծախսենք, բայց ինչքան է շահագործվում, որովհետև ակնհայտ է, որ և այսօր էլ մենք մի կարճ քննարկում ունեցանք քաղաքաշինության կոմիտեի նախագահի հետ, և իրենց նախնական եզրակացությամբ քարով արված աշխատանքը առնվազն էլի 3 անգամ ավելի երկար կյանք ունի, քան բետոնե սալիկներով արվածը, մանավանդ, որ պետք է եկեք խոստովանենք, մենք բետոնե սալիկների որակի վերահսկման շատ վստահելի և լուրջ մեխանիզմներ չունենք, և ես սա բարձրաձայնում եմ, որովհետև մենք պաստորեն պան Ղուլարյան ճիշտ եմ հասկանում, որ գոնե նախնական եզրակացություն ունենք, որ այս թեմայով քննարկումները
կարող ենք շարունակել, այսինքն այս պահին այդ ճանապարհով գնալը բացառող որևէ հանգամանք մեզ համար բացահայտված չէ եւ այս քննարկումը ունենալը իմաստ ունի եւ նաեւ սուբվենցիոն հետագայում եթե ասելի եմ ասում ենք այս փուլում դեռ վերջնական եզրակացություն չունենք, բայց այս փուլի արդյունքները մեզ թույլ են տալիս առնվազն բարձրաձայնել եւ օրակարգում այսպիսի հարց արձանագրել, որպեսզի մենք կարողանանք եւ սուբվենցիաներով եւ պետ բյուջեից ուղիղ կարող ծրագրերի դեպքում փորձենք կամ փուլ առ փուլ կամ գուցե միանգամից անցում կատարել քարով, մանավանդ որ մեր երկրում քարի պակաս չունենք։ Պանգուլարյան, ճիշտ եմ հասկանում մեր կատարած աշխատանքը։ Միանշանակ ճիշտ է ձեր դիտարկումները, մեծարգով պարոն վարչապետ, ուզեի ձեզ նաև տեղեկացնեի, որ դեռևս 20 թվականի վերջում ձմռանը դուք նույն հանձնարարությունը տվել էիք, որ սուբվենցիոն ծրագրերի ուրեմն մեջ օգտագործել տեղական քարերը, բազալտը, կրաքարը, տուֆքարը, եւ մենք այդ ուղղությամբ ուղեցույց ենք հաստատել դեռևս դեկտեմբեր ամսին 20 թվականի ներկայացրել ենք համայնքներ, պետք է խոստովանել, բայց բոլոր դեպքերում, որ մեր համայնքները 21 թվականից սկսած ակտիվ սկսեց այդ քարի օգտագործման մայթերի որոշ տեղերում, նաև գյուղական ճանապարհներում երթևեկելի մասերը քարով կառուցելու, բայց հիմնականում դա տուֆ քարն էր։ Մենք նաև ուղեցույցում նշել էինք, որ եթե տուֆ օգտագործենք որոշակի հաստությամբ, կարելի է նաև կիրառել, եւ հաշվի առնելով, որ տուֆը ինքը նաև շուկայում շատ տարածված է եւ ավելի հեշտ է իրականացնելը, հիմա այսօր արդեն նոր հանձնարարականը ձեր, որ տվյալ տեղին, տվյալ բնակավայրին հարազատ նյութեր նաև սկսենք օգտագործել եւ բազալտը եւ չորսվա սալիկների տեսքով եւ ճեղքված ուրեմն բազալտի տեսքով կարող ենք նաեւ գետաքարեր օգտագործել, կրաքարեր, օրինակ ունենք մարզեր, որտեղ շատ մեծ քանակությամբ կրաքար կա, տրավերտին կա, այսինքն այդ քարերը մեր տվյալ կլիմայական պայմաններին եւ տվյալ միջավայրին շատ հոգեհարազատ են եւ շատ գեղեցիկ կլինեն։ Իրենք մեր հաշվարկներով, հիմա հաշվարկները վերջնական կունենանք առաջիկա օրերին, մինչեւ 3-ից 5 անգամ թանկ են, բայց երկարակեցության առումով ուղղակի կարելի ասել, որոշ քարատեսակներ անմաշ են եւ նրանց նաեւ տեխնոլոգիան իրականացնելու հնարավորություն են տալիս, եթե անվորակ տեղադրված քարը լինում կամ որևէ հիմքի թուլացման հետևանքով ուրեմն շեղումներ են լինում, փոքր հատվածներով փոխել, վերականգնել եւ անցնել առաջ։ Այսինքն մենք այդ բոլոր համեմատությունները կանենք եւ հաշվարկներով կներկայացնենք ձեզ, պարոն վարչապետ, համոզված եմ արդյունքները կլինեն շատ դրական։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա նոր պրոբլեմ չի, այս պրոբլեմը կա, անընդհատ էլ մենք բախվել ենք տենց խնդրի հետ եւ մայրաքաղաքում, եւ մայրաքաղաքից դուրս, որ անընդհատ այդ սալիկների հետ կապված ակնհայտ է, որ պրոբլեմ կա։ Եվ այստեղ ձեր նշածին ես կուզենայի ավելացնել, այսպես ասած, մշակութային գեղագիտական կոմպոնենտը, կոլորիտի հետ կապված, որովհետեւ մենք ընդ որում պիտի աշխատենք ամեն մարզում հենց այդ մարզի քարերը օգտագործել, որպեսզի նաև այդ տեղական կոլորիտը ընդգծվի, որը կարծում եմ շատ կարևոր է։ Եվ պարոն Խաչատրյան, հիշում եք, մենք մի քանի անգամ էլ այս թեմայի մասին խոսել ենք, իհարկե մի քիչ այլ կտրվածքով, որ մեր գնագոյացումների գնահատականի մեջ ի վերջո ժամանակի կոմպոնենտը միշտ չի կամ որ հաշվի է առնվում, սա էլ է կարծում եմ այդ դեպքերից։ Եվ ընդ որում և համայնքների, և մարզերի, մարզպետարանների, և կառավարության, և շինարարների համար գուցե թե հեշտ է ավելի այդ
ասֆալտ անել կամ այդ բետոնե սալիկները օգտագործել, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այդտեղ էլ որոշակի ստանդարտներ ունենանք եւ այդ ստանդարտներով առաջնորդենք, որովհետեւ այն երկրի կերպարի, համայնքի կերպարի, դիմագծի համար կարծում եմ շատ էական նրբություն է։ Էլի եմ ասում, մենք վերջնական եզրակացություններ չունենք, բայց ես հարկ համարեցի սա բարձրաձայնել, որպեսզի նաև այս քննարկումը հրապարակային լինի, նաև համայնքները, շինարարական կազմակերպությունները եւ այլն միանան այս քննարկմանը, որպեսզի կարողանանք ճիշտ եզրակացության հանգել։ Համեցեք։ Շնորհակալ եմ ցարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք ունենք մեխանիզմ, այսօր երկու փուլով մրցույթի անցկացման եղանակով կարող ենք լուծել այդպիսի խնդիր, տարածքային կառավարման և ինտեգրացիայի նախարարության գործընկերների հետ կաշխատենք, թե ինչ կարող ենք այս ուղղությամբ անել, որ ըստ նկարագրի առաջադրանքի մեր պահանջները նաև երկարակեցության կամ ծառայության ժամկետների առնչությամբ հստակ լինեն, և այդտեղից արդեն նյութի ընտրությունը կդառնա անցանցվող։ Մենք այդ ուղղությամբ կաշխատենք, զեկույց կներկայացնենք պարոն վարչապետ, և այսօր օրակարգում մենք ունենք ներկայացված նաև հարց չզեկուցվող մեր հայեցակարգի հաստատում ներգնումների, և մենք այդ շրջանակում նաև հայեցակարգից բխող գործողություններ կկատարենք, որ ամբողջական լինի ամենը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք, պարոն Սոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուշադրություն կդարձնենք այդ ծրագրերին, բայց մի խնդիր կա, որի մասին ուզում եմ բարձրաձայնել։ Ոչ միայն սուբվենցիոն ծրագրերով, այլ պետական միջոցներով, երբ որ մենք հիմնանորոգումներ ենք անում և դրանք անցնում են բնակավայրերով, քաղաքային կամ գյուղական, մենք փորձում ենք այդ հատվածում կապիտալ վերանորոգում իրականացնել, այսինքն բացի ասֆալտից նաև եզրակարերը, կոյուղագծերը, ջրագծերը և մայթեզրերի սալիկները և այլն։ Եվ որպես կանոն ասֆալտապատ հատվածները հանում ենք, այսինքն քաղաքային հատվածներում մայթերը սալիկապատման աշխատանք ենք իրականացնում, որը գեղեցիկ է, երկարատև կծառայի, էկոլոգիական առումով է տարբեր դրա վրա զբոսնել, քան ասֆալտապատ ասկույտի և այլ։ Բայց այս պահին հանրապետությունում ինչքան էլ դժվար է հավատալ, կա հետևյալ խնդիրը. Հանքավայրերը չեն բավարարում եզրակարերի և քարի սալիկ արտադրելու համար։ Եվ մենք հիմա ունենք շինարարներ, որոնք հանրապետությունում չեն կարողանում բորձյուր գտնել, որպիսի տա։ Ուրիշ հարց է, որ բորձյուր տեղադրող էլ չեն գտնում, բայց բորձյուրը չի բավարարում, սա նաև նրանից է, որ հանրապետության բոլոր բազալտի հանքավայրերը չէ, որ նորմով բավարարում են, ծակոտկենության և այլ խնդիր կա, և երբեմն նաև հանքատերերը գերադասում են հանքավայրը վերածել շեբենի, որի պահանջարկը բազալտի շեբենի նաև շատ է, և շինարարը կանգնում է խնդրի առաջ, չի կարողանում ուղղակի գնել հանքավայրերից եզրակար և տանել տեղադրել, այդպիսի խնդիր ունենք։ Այո, շատ խնդիրներ ունենք, բայց պետք է լուծելով գնանք, ինչ անենք։ Հիմա ուրիշ խնդիր էլ ունենք, որ հիմա այս տարի օրինակ պետական հարկային եկամուտների մեր նախատեսած պլանը էականորեն գերակատարել ենք, գերակատարում ենք այս պայդրությամբ, չէ՞ պարոն Բադասյան, մոտավորապես 70 միլիարդ դրամի չափով, բայց մյուս կողմից էլ այդ գումարները արդյունավետ ծախսելու, կապիտալ ծրագրեր իրականացնելու խնդիր ունենք, այդ էլ ի հեճուկը սեն բանի, որ տեսեք, ամեն տարի բյուջեի ձևավորման ժամանակ մեծ վեճեր են տեղի ունենում այն մասին, որ փողը չի հերիքում և այլն և այլն, որից հետո ես էլի հանձնարարական եմ տալիս, ասում եմ բոլոր պատրաստի նախագծեր, 4 տարի անընդհատ ամեն տարի այս բանից այս հանձնարարությունը տալիս եմ, ասում եմ շատ լավ նախագծեր ունեք, խոսք կապիտալ ծրագրերի մասին է, որովհետև այս շատ էական նրբությունը, պատրաստ նախագծեր պահեք, երբ որ գումար կլինի, այդ գումարը կհատկացնենք։ Հիմա այսօր այս պայդրության պարոն Խաչատրյան, մեր նախարարությունները ինչքանի ծրագիր են ներկայացրել, մենք ըստ էության իրենց հայտնել ենք, որ 40 միլիարդի թե 25 միլիարդի լրացուցիչ ծրագրեր կարող են ներկայացնել կապիտալ ծախսերի, ունենք ներկայացված ծրագրեր լրացուցիչ։ Վարչապետ, ունենք այդպիսի ծրագրեր, 40 միլիարդից 25-ի չափ մոտավորապես լրացվել են նոր ստացված հայտերով, մենք ամբողջ հաշվետվություն պատրաստենք ներկայացնենք այդ մասին։ Դելի վատ չի, բայց մյուս կողմից է գիտենք, որ կապիտալ ծախսերի էլի թերակատարումների պրոբլեմներ ունենք։
Ամեն դեպքում, այո, պետք է քայլ-քայլ լուծելով գնանք առաջ, ուրիշ տարբերակ չկա, համեցեք, Սանասյան։ Եթե թույլ կտաք, կարճ ասեմ, նաև սուբվենցիաները մենք 22 թվականը ամփոփեցինք, փոխվարչապետի գլխավորությամբ նիստերն ավարտել ենք և 23-ի հայտերն ենք ստացել համատական անցկացնելու համար, 22 թվականին ստացել ենք 363 հայտ, հաստատել ենք, ավելի շատ ենք ստացել, հետագայում հաստատել ենք 363 հայտ և 74 միլիարդ դրամ արժեքով, իսկ 23 թվականի համար փոփոխության արդյունքում գիտեք հիմա ենք հայտերը վերցնել, որպեսզի այս տարի փաստաթղթային մասը անենք, ստացել ենք 446 հայտ, 111 միլիարդ գումարով, ինչը ուրախացնող է, անընդհատ տենդենց կա ավելանալու և թիրախներն է կարծես ճիշտ, եթե առաջին 4 ծրագրերը նայենք, դրանք ասֆալտապատման ծրագրերն են, մանկապարտեզներն են, խմելու և ոռոգման ցանցեր։ Շնորհակալ։ Սալիկապատումը չմոռանաք ուղղակի։ Համեցեք այլ դիտարկումներ, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարցամար 42-ը կրկին ճանապարհաշինությանը վերաբերվող Հայաստանի Հանրապետության կառավարության դեկտեմբերի 23-ի համար 21-21-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու, գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու և մեկ անձից գնման ընթացակարգով գնման գործընթաց կազմակերպելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, խոսքը Տաթև աղվանի ճանապարհի մասին է, նրա հատվածներից մեկի, շուրջ 12.5 կիլոմետր, որտեղ ավարտվել են առաջ եկած խնդիրների վերացման աշխատանքները, և քանի որ այս հատվածը դեռևս 19 թվականի նախագծվել էր և պատերազմից առաջ շինարարությունը սկսվել էր ու նախատեսված չէր որպես նման ծանրաբեռնվածության համար ծառայի, տարբեր խնդիրների հայտ եկան և շինարարության որոշակի խնդիրների կամ թերությունների և նաև այդ պատճառով հիմա խնդիրները արդեն շտկված են և մենք պայմանագրում փոփոխություն ենք իրականացնում նույն շինարարի հետ, որպիսի ևս մեկ շերտ այնտեղ ասֆալտապատենք, այսինքն երրորդ շերտ տեղադրենք, որպիսի ճանապարհը պատշաճ ծառայի մեր հայրենակիցներին։ Ընդհանուր նախագծով գումարը 1,45 միլիոն դրամ է, որտեղ և շինարարության համար է նախատեսված և տեխնիկական հեղինակային հսկողության համար, մեկ անձի մասը վերաբերում է տեխնիկական հսկողին, որպիսի նույն ընկերությունը շարունակի հսկել, որը նախորդ փուլում նրանց պայմանագիրը ավարտվել էր, որպիսի ինքը շարունակի հսկել։ Շատ լավ, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ մենք այս ճանապարհը մի փոքր արտակարգ իրավիճակում շահագործման հանձնեցին, կապված նախորդ տարվա նոյեմբեր-դեկտեմբերին Գորիս-Կապան ճանապարհի նախկին գործող ճանապարհ հետ կապված առաջացած իրավիճակի պատճառով, բայց այս տարի արդեն գարնանը մենք տեսանք, որ ճանապարհի վրա մեծ փոսեր են առաջացել, նո պատճառը մենք ըստ էության գիտենք, որովհետև նախկինում ճանապարհ նախագծված էր, ինչպես արդեն ասել ենք, որպես միջհամայնքային ճանապարհ, բայց ամեն դեպքում ես ճիշտ եմ հասկանում, պարոն Սանոսյան, որ մենք այդ ճանապարհի թերությունները վերացնելու գործընթացի համար լրացուցիչ բյուջետային միջոցներ ծախսել ենք, թե չենք ծախսել։ Մենք ծախսել ենք, բայց ինչի համար ենք ծախսել, ենթադրենք նախատեսված չէր կողքի առուններում որոշակի տեխնիկական սարքավորումներ կամ մի միջոցներ կիրառել, հիմա դրանք ենք ավելացրել, խնդիր ենք տեսել, որ… Այսինքն ճանապարհի կարգը փոխելու վրա ենք միջոցներ ծախսել։ Նախորդ նախագծի մեջ ենթադրենք կողային առուններ նախատեսված չի եղել, հիմա մենք նախատեսել ենք, դրա համար ֆինանսներ հատկացրել ենք, իսկ ճանապարհի վրա առկա թերությունները վերացրել է շինարարը իր միջոցներով, իսկ հիմա երրորդ շերտի համար գումար ենք հատկացրել։ Հիմա այս պահի դրությամբ մենք կարող ենք ասել, որ այդ հիմա ճանապարհը լիարժեք այդ թերությունների վերացման աշխատանքները ավարտվել են, հիմա ճանապարհի վերջնական շահագործման հանձնելու աշխատանքն ենք իրականացնում։ Երեք ընկերությունն էլ իրենց հատվածներում բոլոր փոսային աշխատանքներն ավարտել են, ճանապարհ այս պահին ամբողջովին ասֆալտապատ է, այլևս գրունտային, շեբենային որևէ
հատված չկա, ես երկու օր առաջ եմ այնտեղ եղել, մեկ շինարարը մոտ 6 կիլոմետր նույնիսկ ավելին արդեն ասֆալտապատել է, նախորդ երրորդ շերտը, այո, նախորդ կառավարության նիստով գումար հատկացրեցինք, հիմա սա մյուս շինարարն է, իրեն էլ ենք հատկացնում, հիմա իրենք փոսային ավարտեցին, ես մեր հատկացումից հետո կգնան իրենց, այսպես ասած, օբյեկտի սկզբից կսկսեն ասֆալտապատել երրորդ շերտը, եւ եթե թույլ կտաք, մենք չզեկուցվող հարցերից մեկով էլ Խոտ-Որոտան ճանապարհատվածի համար ենք գումար հատկացնում շուրջ 2.3 միլիարդ դրամի չափով, այնտեղ նախագծային որոշակի խնդիրներ էին իհայտ եկել, սողանքի հետ կապված խնդիրը լուծված է և գումար ենք հատկացնում, որպեսզի շինարարը կարողանա շարունակել աշխատանքները։ Ընդ որում մենք այստեղ այդ ճանապարհի շինարարության որոշումն էլ ենք կայացրել նույն իրավիճակի հետ կապված, և այստեղ ես ճիշտ եմ հիշում, որ մենք որոշում կայացրեցինք այս տարի ճանապարհը ավարտել և հասցնել գրունտային վիճակի, և հետագայում կտեսնենք, մյուս տարի կտեսնենք, թե ինչ որոշում կայացնենք, այսինքն հնարավոր է այլ ընտրանքային ճանապարհ ունենանք կամ որոշենք այդպես պահել ուղղակի ճանապարհը, բարձր որակի գրունտային ճանապարհ կունենանք, ճիշտ է։ Մենք ի սկզբանե նախատեսել ենք ասֆալտապատել, հիմա էլ դեռ պահպանում ենք այդ միտքը, որ կասֆալտապատենք, ուղղակի սողանքի հետ կապված առաջ եկած խնդիրը գրաֆիկից որոշակի շեղում բերեց, հիմա կտեսնենք, եթե շինարարը կարողանա արագ աշխատել, չի բացառում այս տարի մի հատվածը նույնիսկ ասֆալտապատել։ Շատ լավ, եւ նաեւ մենք Տաթևի ոլորանները շրջանցող Տաթև լծեն շամպ Նորավան ճանապարհի շինարարությունն ենք իրականացնում, դա աշխատանքային կարգով անդադար քննարկում ենք, մենք շինարարներին հստակ պետք է ուղեր ստանք, որ նոյեմբերին, ինչպես եւ նախատեսված է, ակնկալում ենք, որ ճանապարհը շահագործման կհանձնի, այդտեղ մենք որոշ մտահոգություններ ունենք եւ քննարկել ենք, որ դա շատ կարեւոր նախագիծ է եւ պետք է այստեղ շատ հետեւողական եւ սկզբունքային լինենք, որպեսզի աշխատանքները նախատեսված որակով եւ ժամանակում իրականացվեն։ Խնդրեմ այլ դիտարկումներ եւ հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարցահամար 29-ը, վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ կից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նշված օրենքների նախագծերի փաթեթով առաջարկում ենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում, տեղական ինքնակառավարման մասին օրենքում, Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքում և քաղաքացիական օրենսգրքում իրականացնել փոփոխություններ, և խոսքը ինչի մասն է, առևտրի և ծառայությունների մասին օրենքով սահմանված է, թե փողոցներում, բացօթյա հատվածներում ինչ տեսակի և որտեղ կարելի է առևտուր իրականացնել, նաև թվարկած է, այսպես ասած, ապրանքատեսակները, ենթադրենք ծառեր, ջուր կամ այլ, և Երևան համայնքը և մեր բազմաթիվ համայնքներ բախվում են այս խնդրին, որ փողոցային առևտուրը անդադ կա, և ինչքան էլ դուժեր են կիրառում վարչական ակտեր և այլն, խնդիրը չկարգավորված է մնում, հիմա քաղաքապետանի գործընկերներն են հիմնականում նախագծի վրա աշխատել և առաջարկում են ոչ միայն նրանք կարողանան վարչական թուգանքի կիրառել, այլ նաև այն ապրանքները, որոնք այդ պահին կհայտնաբերեն, աշխատակիցները իրավունք ունենան դա արգրավել, եթե իրավաբանորեն ճիշտ են բառը օգտագործում, որից հետո նաև իրավական գործընթաց սկսել, այդպիսով փորձել կանխել փողոցային առևտրի այն հատվածը, որը չի կարելի, կամ տեղերը, որտեղ դրա համար նախատեսված չէ, հիմնական նախագիծը այս հնարավորությունը տալուն է վերաբերում, մյուս հատվածը երևի պարոն քաղաքապետը կօգնի ինձ ավելի մանրամասների համար, շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Սարգսյան, ինչ ունեք ավելի ասել։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, այս վերջի երկու տարիների ընթացքում մենք վերլուծություն ենք արել այն իրավախախտումները, որը եղել են Երևան համայնքում,
Այն գործիքակազմը այս պայդրությամբ, որ ունենք, բավարար չէ, վարչական իրավախախտումների ու սահմանված պատասխանատվության ենթարկելը մեր կողմից այդ միջոցառումները իրականացվում է, բայց շատ դեպքերում այդ տուգանքները չեն կարողանում գանձել քաղաքացիներից, 90% դեպքերով իրենք իրենց անունով գույք չեն ունենում, հա, և տենց գնում են սնանկ են դառնում։ Այսինքն, այս խնդրի լուծումը որպես այդպիսի, մենք տեսնում ենք, որ ոչ սահմանված վայրերում առևտուր իրականացնելիս կարողանանք այն միջոցները, որ օգտագործում են ծառայություններ մատուցելու կամ առևտուր են իրականացնում, դրանք կարողանանք բռնագրավել, որով որ կարծում ենք, որ այս խնդիրը վերջնականապես մենք կարողանանք լուծել։ Պարբերաբար մենք Երևան քաղաքում միջոցառումներ ենք իրականացնում, բայց ժամեր հետո այդ ամեն ինչը նորից կրկնվում է, և վստահ ենք, որ այս օրենքի ընդունվամբ կարողանանք այդ հարցը ամբողջովին լուծել։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Հարգելի գործընկերներ, ընդհանրապես ամեն անգամ ամեն տարբեր առիթներով մենք գալիս ենք, հանգում ենք մի շատ կարևոր և սկզբունքային հարց, որի մասին նախորդ կառավարության նիստերում էլ խոսելու առիթ եմ ունեցել։ Ընդհանրապես մենք որտեղ պետք է գնանք կոմպրոմիսի և որտեղ պետք է չգնանք կոմպրոմիսի, և նախորդ նիստերում էլ խոսել եմ, որ ի վերջո մեր ամենամեծ խնդիրը մեր երկրում ինստիտուտներ և ստանդարտներ սահմանելն է, և այն պրոբլեմները, որ մենք ունենում ենք, մենք այդ պրոբլեմները ունենում ենք այն ժամանակ, երբ որ աղետ կամ աղետի նման մի բան է լինում, հետո մենք հետայած նայում ենք, ասում ենք, լավ, բայց քան տարիքի ենք այդ կոմպրոմիսների մեջ։ Հիմա մենք Սուրմալուի այս դեպքն էլ ա, չէ, իհարկե համատությունը շատ տեղին չի, որովհետև ես չգիտեմ, սա սննդին օրինակ վերաբերվում ա, թե չէ, ասենք X պահից, խնդրեմ պարոն Սարգսյան, կներեք, մի գուցե կարող է նաև սննդին ա վերաբերվում, խաղալիքներին ա վերաբերվում, կենդանիներին ա վերաբերվում, արդեն կենդանիներ են վաճառում, միևնույն ժամանակ կնշեի, որ մի գուցե այդքան մեծ մասշտաբով չէ, բայց բամբակ են փողոցում վաճառում, տեղում պատրաստում, որը որ այդ փոքր գազի բալոններով են վաճառում, իրականացնում, և պայմանական հյուսային պողոտայում Աբովյան փողոցի վրա այդ վաճառքը, որ իրականացնում են այդ գազի բալոնների, մենք որպես այդպիսի չգիտենք ինչ տեխնիկական անվտանգություն ապահովում, և այո, ձեր նշած դեպքով միգուցե աստված ոչանի այդ բալոնը անսարք լինի և ինչ-որ… Չէ, ընդհանուր առմամբ հետևյալի մասին է, թե մենք ի վերջո պետք է այդ վճռականությունն ունենանք երկրում ստանդարտներ սահմանելու, օրինակ սա պարզ թեմա չի, որովհետև տեսեք, նույն պայթյունն ա տեղի ունեցել, և այս դեպքերը հետ առնչվելիս մենք անընդհատ նաև որոշակի ինչ պրոբլեմների ենք բան անում, բախվում, հիմա եկեք ի վերջո, չգիտեմ, շատ քննարկում ենք այս մասին, ընդհանրապես արժի հրապարակային խոսել թե չէ, բայց թափանցիկությունը լավ բան է, մենք խոսում ենք անվտանգության հակահրդեհային կանոնների մեկի մյուսի մասին, բայց օրինակ մենք պետք է արձանագրենք, որ եթե մենք սկզբունքային այս գիծը շարունակենք, հազարավոր օբյեկտներ Հայաստանի Հանրապետությունում ուղղակի պետք է դադարեցնեն գործունեությունը, հազարավոր, և ստեղ գալու է հարցը, բայց այդքան մարդ ընտանիք ա պահում, բայց այդքան մարդ հացի փող աշխատում, և այլն և այդպես շարունակ, հաջորդ փուլում գալու է այս բիզնեսը փաստորեն փակում են, որ վարչապետի հորոխորտ տղու բանը դասարանցին բիզնես տնի, չգիտեմ, ես ինչի լոբինգ ենք անում, և այլն և այլն, և ամեն անգամ մենք գնում ենք և բախվում ենք այսպիսի իրավիճակների, ասում ենք, ոնց կլինի երկրի տնտեսության կեսը փակենք, ոնց կլինի այս անենք, այն անենք, բայց ի վերջո եկեք մի բան որոշենք, որ չթողենք աղետը գա, նոր ասենք, բա այսքան ժամանակ, հիմա մենք բանն ենք, նույն 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետ կապված իրավիճակներ ենք չեք քննում, հիմա հետահայաց նայում ենք, ասում ենք, լավ, բա այդքան տարի ինչ ենք այդ կոմպրոմիսներին համաձայնվել, իմանալով, որ մեր բանակում զինված ուժերում ինչ պրոցեսներ կան, ինչ երևույթներ կան, դե ասել ենք, լավ, դե այդ բանակին եկեք, բան չանենք, դա անվտանգության հարց է, հետո այդ մեր կոմպրոմիսը մեր գլխին պայթել ա, ճիշտ ա, ամեն անգամ այդ կոմպրոմիսը գալիս ա այդ մեր գլխին պայթում ա,
Իհարկե ասում եմ, ես առիթը այլ բանով օգտագործեցի, սա ամենասուր դեպքը չի, բայց էլի հիմա կենդանիների վաճառք, մեկ էլ մի կենդանիների բանի կորոնավիրուսի համավարակը, գիտեք ոնց է տարածվել, առնվազն պաշտոնական վարկած է դա, կենդանիների ապօրինի վաճառքի և շրջանառության արդյունքում, համաճարակ կբռնկվի, հետո էլի կգան կառավարության նիստում, մեկ րոպե լռությամբ զոհերի հիշատակը կարգենք, բայց ասենք, բա այսքան ժամանակ, բա այս պետությունը չէր մտածում, որ կարա սենց խնդիրը լինի, միտեղ աստվածչանի պատյուն կլինի, երեխաներ բան կանեն, կտուժեն, հետո հետահայաց կարեն, բա այդ չենք վայմում, ես անենք, լավ եկեք որոշենք, որ ի վերջո երկրում ստանդարտներ են լինելու, հիմա նույն բանի հրավառության հետ կապված, նյութերի վերաբերյալ, ես արդեն հանձնարարական տվել եմ, չնայած այդ գաղափարը շուտ կար, բայց էլի մեզ հայտնի իրադարձությունների պատճառով դա որոշումը չկայացվեց, այսինքն հետաձգվեց, մենք պետք է հստակ որոշում կայացնենք, որ հրավտանք նյութերի ներմուծումը, արտադրությունը և օգտագործումը պետք է իրականացվեն միայն լիցենզավորված կազմակերպություններ, այսինքն ազատ վաճառքը ընդհանրապես պետք է արգելվի, մենք չենք ասում երկրում հրավառություն պիտի չլինի, այդ թվում մասնավոր առիթներով, բայց և ներմուծումը, և պահեստավորումը, և անվտանգության ապահովումը, և օգտագործումը, այսինքն մենք բոլորս իրավունք չունենք հրավառության նյութ առնել, տանել, օգտագործել, եթե ուզում ենք լիցենզավորված կազմակերպություն պետք է լինի, որը անվտանգության ստանդարտներին պետք է համապատասխանի, ով ուզում է վճարի, թող այդ ընկերությունը իր մասնակետը գա, իր համար հրավառություն անի եւ այլն եւ այսպես շարունակ, նույնն էլ փողոցային առևտուրը արդեն 30 տարի մայրաքաղաք Երևանում հատկապես քննարկվում, անընդհատ, անընդհատ, անընդհատ պետք է սկզբունքային որոշումներ կայացնել և գնալ առաջ, և այդ բաներին չտրվել, որովհետև այսօր ասում ենք, իսկ ով ասե, որ փողոցային առևտրով պետք է ընտանիք, բայց ասում ենք, բորդյուր շարող չունենք, բանում կապիտալ ծախսերի իրականացման պրոցեսում մենք աշխատուժի լուրջ պրոբլեմ ունենք, շինարական կազմակերպություններ այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատուժի լուրջ պրոբլեմ ունեն, այսինքն այնպես չի, որ երկրում աշխատելու տեղ չկա, պետք է դադարեցնել, կասեցնել, և այո, այս որոշումը ինչն է, հիմա գնում են, կանգնեցնում են, տուգանում են և այլն, մարդը երկու րոպե հետո գործնականում է, գործընթացը շարունակվում է, հիմա օրենքը հնարավորություն է տալիս գնալ, նյութերը ամբողջ առգրավել, հետո դատական կարգով, եթե դատանը կորոշի, որ չէ, մարդը, այսինքն սխալ է վարչական մարմինը գործել, այդ սխալի համար էլ վարչական մարմինը իր պատասխանատվությունը կկրի, ես նկատի ունեմ, եկեք այս մի բանը արձանագրենք, չէ, մանավանդ մեզ շատ հատուկ է, այդ մեր ինչ է սկզբունքորեն վատ բան չի, որ ասում ենք, լավ դե մարդ երկու կոպեկ փող առնում, ընտանիք է պահում, և այլին, և այլն, բայց ասում եմ, ես կաթիլ, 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 կաթիլ կուտակվում է ու մեր գլխին պայթում է, եկեք չգնանք կոմպրոմիսների, ես չեմ ասում անտրամապանական գերանդին առնենք, աջուձախ ամեն ինչ փակենք, ամեն ինչ արգելենք, ամեն ինչ, բայց պետք է հստակ մենք անվտանգության կանոնները, սննդի անվտանգությունից սկսած տեխնիկական անվտանգությունով շարունակած, պետք է գնանք նոր ստանդարտների, հիմա ամեն տարի գարնանը ես հրավիրում եմ, ասում եմ, հիմա գարնան սեզոնը բացվել է, հիմա մեր երկրում այսքան կարուսել է աշխատում, արտակարգ իրավիճակների նախարարության պոակը, այո, պետք է գնա տեխնիկական, բայց ինձ համար ակնհայտ է, ինչքան էլ թղթաբանությամբ, տեղեկանքներով և այլնով, ամեն ինչ, ինձ համար ակնհայտ է, մենք առաջիկա ժամանակում X պահի մի աղետ ունենալու ենք այդտեղ, որտև եթե մենակ վիզուալ մեր բաների, կարուսելների նայում ես, 70% է ինքը բանա, կներեք աղետի կոնկրետ բանա, նախա նշանա, որ մի աղետ ունենալու ենք, եթե բախտներս կբերի քանի հոգի, ոնց կտուժի, զող կլնի թե չի լինի, քանի հոգի կլնի թե չի լինի, հետո մենք կասենք այսքան տարի բա չենք տենում, որ այդ ամեն ինչ տեղի ունենում, որտեղ ուր գնում ենք հարցնում, այս ուզում եք բան անեք, հա, այս այգին երևի ուզում եք բանից այս ինչից վերցնեք տակ այս ինչին, որ ձեզ հետ այս ինչ կապ ունի, կամ դե մարդը բանը ընտանիք է պահում էլ, ինչ եք հացից զրկում և այլն, ընդ որում, ես մի առիթով, երբ որ բանի հետ կապված փայտի ապօրինի անտարհատումների հետ կապված հարցեր առաջացել և
մենք շատ կոշտ գործողություններ էինք անում, այն ժամանակ էլ այդ հարցը ծագեց, բա մարդիկ ընտանիք են պահում, և շատ պարզ մի ճշմարտություն կա, այդ մարդիկ, ովքեր 30 տարի կամ 10 տարի կամ 15 տարի դրանով զբաղվում են, այդ մարդկանց 80%-ի ընտանիքի բարեկեցության աստիճան դրանից չի փոխվել, չի փոխվել, որովհետև ինքը էլի նույն ձևի, նույն ցածր մակարդակի բարեկեցության ցածր մակարդակ ունի, ես էլ ա ստանդարտի հարց, և դա բացարձակապես լեգիտիմ չի, որովհետև փորձը ցույց է տալիս, ոչ ստանդարտ գործունեության արդյունքները բերում են միշտ ոչ որակյալ գործունեության արդյունքները բերում են վատ հետևանքների, և հետևաբար մենք պետք է այս հարցը ընդ որում հատուկ զեկուցվող մենք որոշեցինք, որ դնենք, որ այս էլի սկսվելու է այս մարդկանց ամենակարևոր հարցն է դա երկրի, ամենակարևոր հարցն է դա երկրի, այո, ամենակարևոր հարց, որովհետև այս օրակարգում անկարևոր հարցեր չկան, եթե մի բան կարգավորումա օրենքով, մի բան կառավարության և ազգային ժողովի տեղական ինքնակառավարման մարմնի տիրույթումա, ուրեմն դա անկարևոր չի, չի կարող մեր օրակարգում լինել անկարևոր հարց, ամենակարևոր, երկրի առաջ այսքան պրոբլեմներ կան, ամենակարևոր, երկրի առաջ պրոբլեմները ծագել են այն կոմպրոմիսների պատճառով, որ մենք անդադար դե մարդիկ տուն են պահում, դե մարդիկ ընտանիք են պահում, բա ինչ անեն այդ մարդիկ, լավ, պետք է դադարեցնել սա, պետք է դադարեցնել սա, և մենք պետք է հստակ գնանք մեր երկրում ստանդարտներ ունենալու ճանապարհով, որովհետև անորակ իրականության այդ կոմպրոմիսը անխուսափելի օրեն բերելու աղետի, և այն աղետները, որ մենք եսօր ունենք, անորակ իրականության այդ մեր կոմպրոմիսի հետևանքներն է, այսօր բաներ են տեղի, փաստեր են բացահայտվում, որ չենք կարողանում, լավ, չես հավատում, որ տենց փաստ հնարավոր է, նույն 44-օրյա պատերազմի հետ կապված, հիմա դրվագների մասին են մարդիկ ապացույցներ ներկայացնում, որ չես հավատում, որ դա կարող է տեղի ունենալ, ուղղակի հնարավոր չի դրան հավատալ, որևէ կերպ հնարավոր չի դրան հավատալ, բայց ենթադրում եմ, որ այդ փաստերը երևի թե կհետաքննվեն, ի վերջո նաև X-Py-ը կբացահայտեն, և մենք պետք է հասկանանք դա ոնց է, որ դա հնարավոր է, ոնց է, որ դա տեղի է ունեցել, բայց քաղաքական եզրակացությունը հետևյալն է, կոմպրոմիսների պատճառով, այն կոմպրոմիսների, որ մենք ունեցել ենք, դե լավ է, դե թողեք, դե այս մեկը բան, եկեք բանակի մասին բան չասենք, այն մեկի մասին բան չասենք, այն մեկի մասին բան չասենք, ու տենց սրբազան ինստիտուտներ ենք ստեղծել, ու այդ սրբազան տանիքի տակ ով ինչ կարեցել արել է, ով ինչ կարեցել արել է, ու մենք այդ իրականության տակ ենք։ Խնդրեմ, եթե այլ դիտարկումներ ունեք, համոցիք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, բայց խնդրում եմ մի պահ հեռարձակումը դադարեցրեք, եւս մի հարց կա, որը պիտի քննարկենք։